J'ai eu la grâce de faire l'expérience. Ես շնորհ ունեցա Տիրոջ հետ անձնական հանդիպում ունենալու, դա 6 տարի առաջ էր, հոգեկան կրթության, հոգեկան վարժությունների ժամանակ էր։ Des exercices spirituels. À cette époque, j'étais étudiante. Ես քաղաքական գիտությունների ֆակուլտետի ուսանող էի։ Իմ ուսումը ինձ համար շատ մեծ նշանակություն ուներ։ Դա մի միջոց էր իմ տաղանդը Տիրոջ ծառայության մեջ դնելն էր։ Au service du Seigneur. Լանդին, երբ այս 8,000 մարդիկ գտնում են այստեղ Լուրդում, Ֆրանսիայում, այս շաբաթ դա Իգնասի ընտանիքն է, 450 տարի է, որ Իգնաս Յոլոյան մահացել է։ Եվ մենք հիշում ենք Աստծո 3 բարեկամներին՝ Ինյաս դե Յոլոյա, Ֆրանսուଆ Քսավիե եւ Պիեր Ֆաքսը, որոնք հիմնադրել են հիսուսական կազմակերպությունը։ Այս ամիսն Նետվորգորդը ձեզ առաջարկում է բացահայտել Ինյասի դեմքը եւ նրա հոգեկանության այսօր ապրող հայրերի եւ կանանց մեջ։ Ինյասն այն մարդն է, որ իսկապես հանդիպել է Աստծուն, այն մարդը, որը կատարել է Աստծո ողջ փորձը։ Նա այն մարդն է, որ աղոթքի մեջ իր կյանքի վերընթացման մեջ ընտրում է Աստծո կամքը։ Նա գիտե, որքան կարևոր որոշել եւ գործել այսպես եւ հիմա։ Ce qui m'a le plus marqué Այն բանը, որ ամենաշատը տպարվորվեց Ինյասի մեջ, դա մտքերի զանազան գծերն են։ Ինձ համար աշխատանքի հնապազօրյա կենտրոնում վախենալու հարցն այն է, երբ ղեկավարում ես մի հաստատություն, այն ինչ պետք է անել, ինչպես պետք է այն ղեկավարել, ինչպես ղեկավարել մարդկանց, ուսուցիչներին, անձնակազմին, աշակերտներին։ Ես կարծում եմ, ինչ որ ինձ օգնում է ինյասյան ձեռնարկության մեջ, դա այն ուշադրությունն է իրադարձության, այդ վերլուծությունը, որ բոլորն էլ կարող են անել։ Ինչպես գտնել այն նշանները, որ Աստված կարող է անել եւ ինձ կասեն, որ ես խորքում հավատարիմ եմ իմ առաքելությունը։ Իսկ ինչպես օգնել յուրաքանչյուրին իր կյանքի ծրագրերին, ինչպես զանազանել այն նշանները, որ Աստված կարող է նրան հասցեագրել։ Բեատրիսը եւ Իվ Լեսաժը ունեն 5 երեխա եւ 25 թոռներ, եւ արդեն 47 տարի է, որ նրանք ամուսնացած են։ Pendant 20 ans, on n'était pas du tout dans la mouvance. 20 տարի առաջ մենք ինյասյան կախման մեջ չենք եւ նիստերի աշխուժության ժամանակ, երբ մենք գտանք, որ առանց իմանալու ապրում էինք այդ հոգեկանությունը, Sans le savoir. Et que c'était un véritable chemin. On a découvert la prière. On a découvert la մենք գտանք հանապազօրյա աղոթքը եւ աղոթքի մեջ մենք հանդիպեցինք միանձնավորության եւ մեզ համար աղոթք ավետարանը վերածվեցին հանդիպման վայր։ L'évangile est devenu le lieu de la rencontre. Il y a autre chose qu'on a vraiment découvert, c'est le Իսկապես գնանք եւ Աստծո ներկայությունը, գոհությունը։ Մենք մեզ զգացինք, որ շատ սահմանափակ ենք եւ ընդունելություն գտանք նրանցից, ինչպես որ ենք։ Դա իսկապես մեզ ազատեց։ libéré, quoi. Cette spiritualité ignatienne Ինյասյան այդ հոգեբանությունը հաշվի է առնում։ Հենց դրանում է, որ ինյասյան հոգեբանությունը հետաքրքրական մեր երկիրը կառուցելու համար Աֆրիկան։ construire aussi notre pays pour construire l'Afrique.
Queremos a los humildes, colmo de bienes a los hambrientos, despidió a los ricos con las manos vacías. Ես հավատում եմ, որ հոգիները փրկելու մեջ կա հատկապես խելահեղ գիրքը։ Աստված խոսվում է մարդկանց մեջ, նա ասում է, որ մարդկությունն իր գիրքն է, որ սիրում է նրան։ Այսօր այնքան իրադարձություններ, որոնք կարող են խորհել տալ, որ Աստված լքում է մարդկանց, որ դրանք հիշելու կարևոր բան չեն։ Ես հավատում եմ, որ հոգիները փրկելու մեջ կա հատկապես խելահեղ գիրքը, հոգիներին ճանաչելու տալու Աստծո նկատմամբ խենթ սերը, ինչպես չհաղորդակցել, որ Աստված, որը ապրում է, Աստված խոսում է մարդկանց մեջ, նա ապրում է, որ մարդկությունն իր գիրքն է, որ սիրում է նրան։ Այսօր կան այնքան իրադարձություններ, որոնք կարող են խորհել տալ, որ Աստված լքում է մարդկանց, որ դրանք հիշվելու կարևոր բաներ չեն։ Իզաբել Լե Բուրժուան օգնություն ցույց տվող քույր է։ Նա 10 տարի է ի վեր բանտում մատրականապետ է։ Հենց այստեղ է, որ հանդիպում է Աստծուն, այցելելով այդ մարդկանց Ֆրանսիայի Փարիզյան տարածաշրջանում։ Alors vous imaginez 9 mètres carrés. Դուք պատկերացնում եք 9 քառակուսի մետր, երկու մարդ ամեն մի խցիկում։ Նրանք ընտրված չեն։ Նրանք այնտեղ եղել են ամեն տեսակ բաների համար։ Ամեն ինչ մի տեղում, ինչպես այս մեկն է դրված մերկ, կարելի չէ թաքնվել շատ երկու ժամանակ։ Dans un lieu comme celui-là est mis à nu. Ճշմարտությունն է, որ նրանք այն են, ինչ որ ես եմ։ Ես, որ լսում եմ նրանց ետևում եւ շատ արագ։ Eh bien ces frontières-là, elles ne sont Այս սահմաններն այնքան էլ པարզ չեն, որովհետեւ իրենց մեջ մարդ են պարունակում։ Ես նույնպես ցանկություն ունեմ ասելու, բայց այս մեկն ինչ էլ որ արել է, ես կնախընտրեմ զբաղվել իր զոհերով։ Եվ սակայն լինել այնտեղ նշանակում է եւ գուցե կրկին ասել ավետարանի ամենահիմնական տարերից մեկը։ les plus fondamentaux de l'évangile. Dieu ne désespère. Աստված երբեք չի հուսահատվում մարդկությունից, ինչպիսին էլ նա լինի։ Եթե մենք չունենք այդ հույսը, կարծում եմ, որ ինյասից ինչ որ մի բան չէր ասվելու։ Je crois que quelque chose d'Ignace ne se dirait pas. Ժանկարուն ամուսնացած է, 9 երեխաների հայր, փիլիսոփայության ուսուցիչ է նախապատրաստական դպրոցներում, Ֆրանսիայի տարածաշրջանում։ C'est tellement exigeant que c'est impossible. La pédagogie ignatienne, telle que je la sens, et telle que Ես կասեի, որ ինյասյան մանկավարժությունն այնպիսին է, ինչպիսին որ ես ստուգում եմ իմ շուրջը։ Դա վստահության մանկավարժություն է։ Մեզ հաշտեցնել ժամանակի հետ, այն ժամանակի հետ, որ երբեմն շատ ժամանակ է խլում։ le temps, parfois, qui prend trop le temps. Quelque chose nous guette. Ինչ որ բան լրտեսում է մեզ բոլորիս, ուսուցիչներին եւ գուցե մասնավորապես ավելի նախապատրաստական դասարաններում։ Դա նշանակում է հավատալ, որ կարելի է ամեն ինչ անել անմիջապես, որ ուսուցիչն է անելու ամեն ինչ անմիջապես։ Et vous imaginez bien que Եվ դուք պատկերացնում եք, որ այդ վստահությունն աշխարհիկության մեջ, համբերության մեջ ընդհանրելու եւ նաեւ անձի միասնությունը։ Մենք ունենք 45 աշակերտ նախապատրաստական դասարանում, 45 անգամ մեկ է։ Ինչպես գտնել կոնկրետ միջոցներ դիմելու մարդուն։ Դա ենթադրում է դաստիարակչություն ըմբռնել իբրև ենթավերապահություն։ compagnonnage.
Իլիասն ընտրել է ապրելու աղքատ եւ խոնար Հիսուսի պես եւ ոչ թե ուրիշի պես։ Նա ընտրում է մնալ առանց կապակցության։ Տրամադրելի է ազատ գնալու համար այնտեղ, որտեղ Աստված կանչում է իրեն։ Թող Աստված իսկապես առաջինը ծառայած լինի ամեն ինչում։ Բլանդինը եւ Գերգեյ Ֆեյերդին ամուսնացած են։ Բլանդինը ֆրանսիացի է, Գերգեյն հունգարացի։ Նրանք նոր ուղի համայնքի անդամ են։ Lors de cette retraite, Այդ հոգևոր կրթության ընթացքում աղոթել Հովանու ավետարանի խոսքաշարով, de l'évangile de Jean, et en priant avec la question de Հիսուսի հարցով աղոթելով, Պետրոսին լճափին. Սիմոն, Հովանու որդի, սիրում ես ինձ ավելի, քան դրանց։ M'aimes-tu plus que ceci? J'ai été touchée par le Seigneur. Ես հուզվել էի Տիրոջից, կարծես թե նա դիմում էր ինձ։ Նա ինձ ասում էր. Բրանդին, քո ուսումնառությունն արել ես ինձ համար։ Արդյոք դու իսկապես ինձ սիրում ես ավելի, քան քո ուսումնառությունը։ Plus que tes études. Et c'est dans le grand désir de Եվ դա այո պատասխանելու ցանկության մեջ է, բայց նաև կցանկանայի, որքան իմ կյանքի իրականությունը հեռացել էր այդ այոյից, որ ես կարողացա իմ կյանքը նվիրել Տիրոջը։ j'ai pu offrir ma vie au Seigneur. Lorsque nous nous sommes rencontrés, Երբ մենք հանդիպեցինք իրար, ես ավարտել էի իմ ուսումնառությունը եւ ես որոշել էի ընտրել իմ երկրի համար, ես որ ընտրել էի դրա համար շատ կարեւոր ուսումնառություն անել։ longues études, ça m'a été assez difficile. Ինձ համար բավականին դժվար էր լսել, որ Ժեժեին, որ հունգարացի էր, ցանկանում էր վերադառնալ իր երկիրն այնտեղ ապրելու համար, եւ եթե ես ընտրում էի Ժեժեի հետ ամուսնանալ, դա նշանակում էր, որ ես կարող էի տարվել, թողնել իմ երկիրը եւ արեստը։ Je pouvais être amenée à quitter mon pays et à quitter mon métier. Et c'est en priant à Եվ կրկին աղոթելով այն խոսքով, որ ինձ տրվել էր, լսելով կրկին Տիրոջ ինձ հարցնելիս, դու ինձ սիրում ես ավելի քան քո մասնագիտությունը, որ ես կարողացա քաղել Տիրոջից անհրաժեշտ ազատությունը Ժեժեյուն այո ասելու եւ ընտրելու կյանքի այս ճանապարհը, որն առաջարկվել էր ինձ։ et pour choisir ce chemin de vie qui m'était proposé. L'homme est créé pour louer, respecter, servir Dieu et par là sauver son âme. Ման ստեղծվել է գովերքելու, հարգելու եւ հատկապես ծառայելու Աստծուն եւ դրանով փրկել նրա հոգին։ Քաղաքական դաշտում հարգել մյուսին քաղաքացուն, դա նշանակում է հարգել նրանց, որոնք իմ հակառակորդներն են։ Կարևոր բան է, եւ փրկությունն անցնում է քաղաքականությունից, եւ ցանկությունը, կիրքը մի բան են, որոնք հոգեկան կրթության հիմքում են։ Մեզ խնդրում են լինել անտարբեր, սակայն ով անտարբեր է ամեն ինչի նկատմամբ, ոչինչ անել չի կարող։ Pour pouvoir être indifférent, Կարողանալ անտարբեր լինելու համար անհրաժեշտ է լինել կրքոտ, այլապես մարդ չի լինի, եւ ես կարծում եմ, որ վարժությունները միաժամանակ են տալիս գիրքը քաղաքականության համար եւ օգնում նրան ցանկություն, որ ունի ցանկություն քաղաքականությունը զինվորագրվել, լինել ազատ au անտարբեր։ sein d'une passion. Վանսան Սուլաժն ամուսնացած է 2 երեխաների հայր։ 2001 թվականից ի վեր Նանտերի թաղապետարանի խորհրդարանի անդամ է։ Նանտերը Փարիզյան տարածաշրջանի մի համայնք է, որն ունի 86,000 բնակիչ։ Je
Սուրբ Ինյասի համար քաղաքականությունը զինվորագրվել է խաչի ճամփա մուտք գործելն է։ Իսկ դա մի փորձություն է, որը ես անձնապես ապրեցի 2002-ին Նանտերում Միխելագար կրակել է թաղապետական խորհրդի վրա եւ սպանել մեր պաշտոնյաներից 8-ին։ Երեքշաբթի գիշերը Սուրբ Չորեքշաբթու միջև եւ այդ Սուրբ Հինգշաբթին վերամեծապես օգնել է պահելու Սուրբ Ուրբաթը։ Մարմնավորման շուրջ ես կարողացա վերագտնել իմ քաղաքական զինվորագրման հիմքերը, այդ տեսակի ուժը, որ ձեզ մղում է գնալ դեպի ուրիշներ, քո նախկինը կործանվել էր։ Սակայն այդ կապակցությամբ հատկապես կարողացա չափել եղած այն տարբերությունները, որ գոյացել էր հավատացողների եւ չհավատացողների միջև։ Կարողանալու համար հաղթահարել հուսահատությունները, պաշտոնյաները անհրաժեշտ է լինել հստակ քաղաքականությանը պահել տարածության վրա։ Դիտել անջատումներն իսկական։ Իսկ մենք քրիստոնյաներս գիտենք, որ քաղաքականությունը չէ, որ կփրկի աշխարհը։ Հենց այնտեղ մեր ուժերը, մեր ձախողությունները յուրաքանչյուր աշխարհի վերջը չէ, եւ այսպես է, որ մենք քաղաքականությունում պահում ենք տարածության վրա, եւ այդ տարածությունը մեր ազատությունը պատերազմի համեմատությամբ։ Դե Լոյոլան չի ճողոպրում մարտերի ժամանակ մղելով դրանք իրենց ամենաանհրաժեշտ ժամանակին եւ միաժամանակ նա գիտե Աստծո ընդունել աննախատեսելին։ Նա գործունեության մեջ ինքնահայեցող է։ Նա է, որ ասում է. Աստծուն պետք է գտնել ամեն ինչում եւ նա, որ ուզում էր միշտ ճանաչել Քրիստոսին ներքնապես։ Դիտել նրան գործողության մեջ նշանակում է նայել այս աշխարհին Աստծո հայացքով։ Ես գտնում եմ, որ մեր աշխարհը մեզ առաջնորդում է ավելի շատ տեսնել, ինչ որ լավ չէ։ Գիտենք ստեղծել ինքներս, տեսնել ինչը լավ է չէ մեր մեջ, որ դրանում օգտվենք, բայց սովորել ուրիշների ձիրքերը, տեսնել իր մեջ եղած ձիրքերը, տեսնել ուրախանալ ուրիշի գործերը եւ ոչ թե նախանձել նրան։ Դա գիտե Այսինքն սովորել տեսնել ինչպես Աստված է տեսնում, դրանով մասնակից դառնալ հասարակությանը լինելով իրական, ոչ պասիվ։ Ունեցեք աշխարհը ձեր մեջ, ինչպես մատոր կամ վանք։ Մեր հարաբերությունները ավելի շուտ կլիներ գնալ դեպի, չենք ձգտում տանը մեծ կրակ վառել, որպեսզի մարդիկ գան, բայց մենք կրակը պետք չէ տանենք ամենուր, ու որ կարող ենք։ Ես ուղարկվել էի Աֆրիկա 12 տարով իբրև սովորողների մատնապես, փոսկրե ապ եւ դա եղավ ինձ համար անձնական մի մեծ ակտ։ Ես մեկնեցի ճիշտ մեր երկույր Քրիստինի սպանությունից հետո եւ դա եղավ ինձ համար անձնական մեծ ակտ։ Մեր միասնությունը վիրավորվել էր, ես ինձ ասում էի, չի կարելի թողնել մի երկիր պարզապես մի մարդասպանի պատճառով, չի կարելի թողնել ձեռք քաշել։ Ինձ համար դա եղավ մի կարևոր ժամանակ ապրելու համար, հաշտեցման ներգործություն համար։ Մեր առաքելության մեջ պետք է դիմագրավել այս բռնության եւ տառապանքի աշխարհին խաղաղություն եւ ներողություն բերելով։ Ինչ է հայեցողությունը։ Դա պարզապես ներկան լինելն է հանձնվելով ներկային։ Ինյասյան ընտանիքում կա հոգեկան մի կրթություն, որն ինձ թվում է էական է զարգացնելու համար հայեցողական այս հայացքը, այսինքն օրվա վերջում մի քիչ վերադիտում են օրվա աղոթքի միությունը։ Գովերքելու համար Տիրոջը, այսինքն դիտում են այն, ինչ ստացան ապրելու համար, տեսնել ամեն բան Աստծո մեջ եւ Աստծուն ամեն բանի մեջ։ Դա է դիտելը։ Voir toute chose en Dieu et Dieu en toute chose. Voilà, c'est ça la contemplation.
Ես նրանց հայրն եմ։ Ես նրանցից պահանջում եմ հարցը. Ձեզ համար ով եմ ես։ Ես կարծում եմ, որ նրանց հայրը ես եմ։ Հայր Սիրիակը ևս Ինյաս դե Լոյոլայի մի բարեկամն է։ 1937-ին կանչվել է Ֆրանսիա լինելու հիսուսական քարոզիչ։ Հնդկաստանը դարձավ նրա երկիրը։ Մայր Թերեզան, որին նա ճանաչել է, ակոսել է այդ երկիրը մոտոցիկլետով, ավտոմեքենայով, գնացքով ծառայելու ամենաաղքատներին։ Նրա գործունեությունը ձգվում է մինչև 1 տարուց ավելի կարմիր խմերների փախստականների ճամբարներում, անցկացնելով Թայլանդի հսկայական ողջ սահմանի երկարությամբ։ Այսօր 92 տարեկանում նա շարունակում է կատարել անցնել Հնդկաստանի ճամփաները։ Ես մեկնեցի 37-ին, պետք է հաշիվ անել, բայց դա մոտավորապես 69 տարի։ Տանը մենք ունեինք մեր հորեղբայրը, մի նշանավոր մարդ, որը քարոզիչ էր եղել Հնդկաստանում, որն այնտեղից երբեք չվերադարձավ։ Et donc, lorsque, après mon baccalauréat, tout ça, lui allait faire des grandes écoles à Paris. Ուրեմն, երբ իմ բակալավրիստից հետո փոխանակ Փարիզի բարձրագույն դպրոցներում սովորեի, ես հորս ասացի, ավելի լավ է, որ ես գնամ հորեղբորս փոխարինելու։ Ես այդպես որոշեցի, բայց իմ բակալավրիստից հետո։ Բայց խորը բանը մի քիչ տարբեր է։ Ես մեկնեցի այդ գաղափարով, ես որոնում էի Տիրոջ դեմքը։ Մենք գիտեինք, որ Հիսուսը ներկա է աշխարհի բոլոր աղքատների մեջ, նա ներկա է ամենուրեք, բայց հատկապես ինչը որ անում եք նրան, ինձ եք անում, այդ բանը շատ կարևոր է մեզ համար, ինձ համար։ C'est sur ça que nous serons jugés. C'est rien d'autre. Je suis parti en fait de cette idée-là. Սկզբում ես բոլոր քարոզիչների մեծ մասի պես էի։ Ես մտածում էի հավատքի բերել։ Այժմ եթե մարդիկ նա բերում են Տիրոջը, ես ուրախ եմ նրանց մկրտելուս համար։ Le visage du Seigneur, c'est d'aimer. Au début, j'étais comme la plupart des missionnaires. Բայց իմ մոտեցումն ավելի շատ իմ կյանքի վկայությունն է նրանց մեջ, բաժանել նրանց կյանքը, նրանց ուրախությունները, նրանց հույսը։ Դա քարոզիչի իմ կյանքը։ Témoignage de ma vie parmi eux. Partager leur vie, leur... Ջանալ ընդարձակել ավելի ու ավելի գթության, եղբայրասիրության, սիրո տարածությունները։ Ջանալ հնարավորության չափ շատ երեխաների մեջ շփումներ ստեղծել, որովհետև Հնդկաստանում չեն կարող գոհանալ 200-300 երեխաների օգնելով։ Անհրաժեշտ է միշտ հազարները գերազանցել։ Il faut dépasser les milliers toujours. Հնդկաստանում ես սովորեցի 2 կամ 3 բան։ Նախ աղքատության մեծությունը։ Ինչպես այդ մարդիկ իրենց մեծ աղքատության մեջ կարող են մնալ շատ արժանավոր, ազնիվ, շատ գեղեցիկ, եւ դրանք հարուստներ չեն։ Իմանում ենք աղքատության արժանապատվությունը եւ մեծ բաներ մեզ քրիստոնյաներիս համար այն երկրներում, ուր փողը շատ է գնահատվում։ Quelque chose qui frappe en Inde, c'est l'espérance. Il y a cette conscience en Inde. Երկրորդ մի բան, որ աչքի է զարնում Հնդկաստանում, դա հույսն է։ Հնդկաստանում կա այն գիտակցությունը, թե մեզանից յուրաքանչյուրի մեջ աստվածային մի կայծ կա, որը կազմում է մեր ուժը, մեր գեղեցկությունը։ Այն կոչում են ճամփա, դա տպավորիչ է։ Նրանք ունեն Աստված իրենց մեջ։ Եթե մենք լավ քրիստոնյաներ ենք, մենք եւս ունենք աստվածային մի կայծ,
բայց գուցե մենք այդքան գիտակից չենք։ Մեր աշխատանքն այդ է, որ հուզում է մարդկանց եւ ոչ էլ այնքան նրանց ստանում ամեն ինչ սուրբ է, նվիրական, բայց դա մարդու մասին նրանց գաղափար տալ է, ինչ որ դուք արել եք ամենափոքրուց սկսած, իմն է, մի պատառհաց մի մարդու, որը մեռնում է աստվածությունից, մեռնում է, դա Աստծուն են տալիս։ Տեսնում ես, դրանք մեր բարեկամներն են, նրանք եղել են անձեռնմխելի։ Իրենց ամբողջ կյանքում ոչ ոք չի ուզել նրանց ձեռք տալ բորոտներին, նրանք չունեն ոտքեր, չունեն ձեռք մատներ։ Կարևոր է նրանց օգնելու համար, ձեռք տալ նրանց, փողերը չէ որ կարևոր են, կարևորը այցելությունն է։ Happy Christmas. C'est l'amour qui enlève les gens de leur solitude. Սերն է, որ վերացնում է մարդկանց իրենց միայնությունից, իրենց տխրությունից, իրենց հույս վհատությունից։ Ես հավատում եմ, որ միայն սերն է, որ կարող է լուծել մարդկանց հիմնահարցերը։ Գիտես, կա միայն սեր, որովհետև ստեղծվել ենք սիրելու համար։ Ստեղծվել ենք միմյան դրա համար, գիտես։ Դու տեսար այս առավոտ, մենք տեսանք Աստծուն։ Այդ մեծ նաղադասությունը, որ ես հիշատակեցի, ամուլեր են, աղքատների, բորոտների ժպիտի մեջից է, որ կտեսնենք փառքն Աստծու։ Այս առավոտ մենք տեսանք Աստծու փառքը։ Ազատ ենք, Աստված մեզ թողեց ազատ, ինչպես ինքն է։ Մարդու մեծությունը ազատությունն է։ Աստված մեզ տվել է ազատություն, մեզ տվել է այն, որպեսզի լավ ծառայեցնենք այդ ազատությունը։ Միակ բանը, որ ես սովորեցի, գիտեմ, մենք Աստծու կողմից սիրված ենք։ Ես երբեք չեմ տեսել Աստծուն, չգիտեմ, թե նրան սիրում եմ, բայց գիտեմ, ինքն ինձ սիրում է։ Ես այդ շատ լավ գիտեմ։ Աստված սիրում է ինձ։ Ես որոնում եմ դեմքը, Տիրոջ դեմքը, եւ ես ջանում եմ արտացոլել այդ դեմքը, որ սիրո դեմք է։ Այս ամսվա խոսքը Մարկոսի ավետարանի առաջին գլխի 17 համարում է։ Հիսուսը նրանց ասում է. «Եկեք իմ ետևից, եւ ես ձեզ կդարձնեմ մարդկանց որսորդներ»։ Այս ամիսներին մենք ձեզ առաջարկում ենք աղոթել Հնդկաստանի համար, որպեսզի մարդիկ անեն ինչպես հայր Սիրիակը իրենց եւ հարգեն միմյանց։